էլի աղջիկներ կասեմ, որտեղ գիտեմ, որ բոլորտեղ ինձանից շատ փոքր եք ու շատ շնորհակալ եմ, որ հաճույքով եք նայում տեսահոլովակները։ Հիմա ես ուզում եմ պատրաստեմ չիր, որ շատ համով է լինում այս տեսակի դամբուլից։ Միրգը, բոլոր տեսակի մրգերը, երբ որ չիր պետք է սարքես, պետք է վերցնես ոչ հասած միրգ։ Հիմա ես դամբուլները լվացել եմ, պատրաստ են արդեն, հիմա մենք միասին կսարքենք սիրոպ։ Իմ դամբուլը 6 կիլո է, 6 կիլոյի համար ես ընդհանրապես սիրոպը շատ քաղցր չեմ անում, մի կիլոգրամ պեսակ եմ վերցնելու ես բոլորի համար։ Ես մի կիլոգրամը տեղափոխում եմ ամանի մեջ։ Ու ավելացնում ենք երկու բաժակ ջուր, երկու բաժակ, այսինքն կես լիտր։ Ու եռացնում ենք, սիրոպը եռացնում ենք, պետք է լավ երա, ու այս միրգը, դամբուլը, ես դնելու եմ այդ սիրոպի մեջ ու մնալու եմ մինչև առավոտ, առավոտ սիրոպից կհանեմ ու կուտերը նոր մեջից կհանեմ, որտեղ ինքը հասած չի, կուտերը շատ դժվար դուրս կգա, իսկ որ տաքանա արդեն սիրոպի մեջ, հեշտ դուրս կգա։ Ես ցույց կտամ այդ բոլորը։ Ես շատ ափսոսում եմ, որ Լիլիթս այստեղ չի, ինքը շատ ուրախանար։ Տեսնենք, թե պապիկը ոնց կնկարահանի մեր տեսահոլովակը, առաջի անգամ է, թվում է, որ լավ կստացվի, ոնց կստացվի, կստացվի, սիրելիներս, հիմա մեր սիրոպը արդեն լավ երում է, ավելացնելու ենք մի թեյի գդալից քիչ լիմոնի աղ, այս ավելացնելուց հետո արդեն միրգը պետք է լցնենք սիրոպի մեջ։ Հիմա թողնելու ենք միրգը սիրոպի մեջ երա 2-3 րոպե ու անջատելու ենք, կափարիչով փակենք, որ մնա մինչև 12-14 ժամ, ինչքան որ ձեր ժամանակը կհերիքի, ու դրանից հետո հանելու ենք սիրոպից, կուտերը մեջից հանելու ենք ու նորից դնենք սիրոպի մեջ։ Արդեն 12 ժամ անցելա, մեր հյութը տեսեք ինչքան դուրս է եկել, մրգի հյութը արդեն դուրս է եկել մեր սիրոպի մեջ, այդ բանկաները, ծանրոցները դրել էի, որ միրգը նստած լինի հյութի մեջ։ Հիմա այս ծանրոցները հանում ենք, կափարիչը տեսեք, կափարիչ էի դրել վրեն, կափարիչը հանում եմ,
մեր միրգը արդեն հյութի մեջ քամելով առանձնացնում եմ։ Տեսեք ինչ բան շատ շատացելու։ Այդ մեր մրգի հյութն է։ Միրգը արդեն սիրոպի միջից հանել ենք քամբում է։ Հիմա այս սիրոպը նորից միացնելու ենք, որ ինքը երա, այնքան մինչև մի քիչ կքչանա։ Ու արդեն կորիզները հանելուց հետո նորից միրգը լցնելու ենք սիրոպի մեջ ու անջատենք։ Հիմա կորիզները պիտի հանենք։ Կորիզները ում ոնց հարմար կլինի, այդպես էլ պիտի հանի։ Ես հարմար եմ գտնում այս փայտիկով, ավելի հեշտ է դուրս գալիս։ Ինձ թվաց, որ այս փայտիկով ավելի հեշտ կլինի, բայց հեշտ չէ։ Ավելի հեշտ է գրիչի պոչը, որ գրիչի պոչով անեք, ավելի հեշտ է դուրս գալիս։ Իսկ կան մրգի մեջ կա այնպիսիները, որ հասած են եղել ու դժվար է կուտը դուրս գալիս, դրանից չնեղվեք, ձեռքով էսպես կլորացնում եք ու վերջ, որպես չիրիքը շատ լավն է դառնում, ավելի լավը, քան դե մնացածը։ Ահա, արդեն վերջացնում ենք։ Ահա, վերջացրեցինք արդեն։ Մեր սիրոպը արդեն բավականին քչացել է։ Մենք հիմա միրգը տեղավորում ենք նորից սիրոպի մեջ։ Աշխատեք չվնասված մրգերը, որ չեն լղճվել, դրանք տակը լինեն։ Այսպես հերթականությամբ բոլորը տեղավորում ենք սիրոպի մեջ ու գազը անջատում ենք կրակի վրա ու թողնում ենք այդպես 2-3 ժամ, դրանից հետո հանելու ենք, նորից քամելու ենք ու վերջ, արդեն տեղավորելու ենք ամանների մեջ ու արևի տակ չորացնելու ենք։ Մրգերը տեղադրելուց հետո արդեն սոկի մեջ, տեղադրելուց հետո նորից նույն գործողությունն ենք անելու, աղջիկներ ջան։ Մի քիչ երկարատև, մի քիչ ջանջալ կարող է թվա, բայց որ սիրում եք անել, ուրեմն պիտի համակերպվեք դրա հետ։ Ահա, վերջ։ Հիմա այս միրգը կափարիչով փակում եմ, կափարիչը ու սեղմում եմ, մի քիչ սեղմում եմ, նորից սոկը դուրս է գալիս, ու այս մեր բանկաները, որ ծանրոցները նոր դրել էին, հիմա նորից շարելու եմ վրա, որ մրգերը սիրոպի մեջ մնան։ Ու կափարիչը սեղմում եք, արդեն երևում է, որ միրգը սիրոպի մեջ է ու արդեն վերջ։ Սրանից հետո 2 ժամ, 2-3, ինչքան որ կմնա, ինչքան որ ձեզ հարմար կլինի հանելը, նորից հանում ենք քամելու, քամում ենք ու արդեն սինիների ինչ ամանի մեջ, որ տեղավորելու ենք,
դրա մեջ շարում ենք ու արևի տակ չորացնում ենք։ Վերջ, արդիկներ ճան, արդեն վերջացրել ենք, հիմա նայեք, մեզ մնացելա համարյա լիտր ու կես հյութը, այս էլ կարող ենք օգտագործել տարբեր տեսակի չիրերի համար, չի փչանա, եթե այս նույնի մեջ ուրիշ չիր սարքենք, չի փչանա, հիմա արդեն շարում ենք, հիմա այս մեր չիրերը, ոնց որ ուզենանք սիրուն լինեն, ձև ենք տալու, Եսեք հիմա ես ցույց տամ ես, որ խաշվել էր ավելի շատ, կորիզը դուրս չէր գալիս, այսպես ձեռքով սիրուն անում ենք ու չի երևում, որ ինքը տրորված է, ահա, ու այսպես շարունակում ենք դասավորել ու արևի տակ չորացնում ենք, առավոտ իրիկուն պետք է շուռ տանք իրանց, ու 3-4 օր հետո նոր արդեն մեր չիրերը պատրաստ կլինեն, այն ժամանակ էլ արդեն ցույց կտամ պատրաստի չիրերը։ Շնորհակալություն, որ հետևեցիք, ասեք, ինչ կուզեք, որ սարքենք, միասին, ինչ անենք, ինչ որ ձեր մտքով անցնում ասեք, եթե կկարողանանք, անպայման կանենք, ու այսպես շարունակ բոլորը դնում ենք, հետո իհարկե փոքրացնում ենք, իրանք որ փոքրանում են, մենք էլ իրանց փոքրացնում ենք, տեղավորում ենք ավելի քիչ սինիների մեջ, ու այսպես շարունակ։ Այս մեր չիրերը արդեն շատ սիրուն, երևում է, որ սիրուն է լինելու, վերջում կտեսնենք։ Հիմա դնում ենք այսպես ու մարլայով շատ լավ ծածկենք։ Ծածկելու են ու կոշին արդեն մեր դամբուլի չիրերը պատրաստ են, նայեք ինչքան սիրուն են ստացվել, արդեն վաղը երեկոյան կհավաքեն, բոլորը շատ լավ են ստացվել, Լիլիթ ջան, ես էլ քո խնձորներն եմ, որ խնձորով չիր սարքեցի, ափսոսեցի, որ չանեմ, քո քաղածներ, ցավդ տանեմ, ես էլ քո խնձորով չիրեմ։